կարծիք կա, որ սա ազգում է ընդամենը մեծ քրեական գործի, խոսքը մարտի 1-ի գործի մասին է Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների։ Ձեր կարծիքով ի վերջո այս փոփոխությունները եթե կյանքին կոչվեն, սրանք հնարավորություն կտան իշխանություններին հասնել իրենց նպատակներին եւ արդյոք նորմալ է, երբ որ մեկ քրեական գործի համար փոխում են մի քանի օրենսգիր։ Անշուշտ աննորմալություն է, բայց ուզում եմ հիշեցնել, որ այդ գործիքը, որը ժամանակին առաջարկվել է մեր առաջատարը 2015 թվականին, այդ ունի պարոն Մելիքյանը, հա, այնտեղ կոմպլեքս լուծում է տրված է։ Եվ շատ կարևոր է, որ իրավական պրակտիկայում իրավունքի այդպիսի սահմանափակումը ունենա հստակ չափանիշներ, բայց մենք տեսնում ենք, չէ՞ որ ինչ է կատարվում նույն այդ գործի շրջանակում, երբ ամեն կողմից, այսպես կոչված քաղաքական իշխանության պատվիրատու իրավաբանները անընդհատ վկայակոչում են, թե տեսեք իրավունքի չարաշահումը եւ այլ, առանց վկայակոչելու եւ առանց կոմպլեքսի մեջ դիտելու։ Առավել մանրամասը մասնագիտական առումով կարծում եմ պարոն Մելիքյանը կանդրադառնա այդ հարցին, բայց իմ համար շատ հստակ է սա, որ նպատակը կոնկրետ այդ քրեական գործի շրջանակներում այս գործիքը վերցնելն է, եւս մեկ անգամ ցույց տալու համար, որ քաղաքական իշխանության դեմ է, այսպես ասած, խաղ չկա, իրենք ինչ ցանկություն ուզենան կարող են իրականացնել, ում իրավունքը ասես կարող են սահմանափակել, առանց հասկանալու կամ առանց հետին գործողությունները ընկալելու, որ դա բումերանգ վերջում վերադառնալու եւ հարվածելու իրենց։ Պարոն Մինասյան, դուք օրինակ մտավախություն չունեք, որ ապօրինաբար թե օրինական ամեն դեպքում որոշ օրինակգծեր, որոնք վերին են, դրանք լավ են անցնում են։ Ինչ-որ մտավախություններ չկա, որ այնուամենայնիվ ժամանակահատվածում ամեն ինչ իրենց կհարմարեցնեն ու փորձեն դա ծառայեցնել ընտրությունների անցկացման։ Հենց դրա համար է, որ մենք ասում ենք առանց Նիկոլ Հայաստան, եւ հենց դրա համար է, որ մենք ասում ենք Նիկոլ Փաշինյանի կողմից նախաձեռնվող ցանկացած գործընթաց ինքնին ոչ միայն իր հիմքում չունի երկիրը պետությունը հզորացնելու նպատակ, այլև ապօրինություններով փորձում է հաստատել սեփական ցանկությունը կամ բոլոր դեպքերում ես ուզում եմ վստահեցնել, որ անկախ ամեն ինչից այս բոլոր գործողությունների համար իրենք պատասխան են տալու։ Պատասխան են տալու ի տարբերություն իրենց արդար դատարանի առջև։ Բոլորը դատվելու են եւ պատասխանատվություն են կրելու իրենց դիտավորյալ, կանխամտածված այն վարկագծերի համար, որոնք թույլատրել է պետությունը, որոնք շարունակում է թույլատրել մեր ազգային դիմադրողականությունը, պետական համակարգը, իրավունքների մասսայական ոտնահարումների է հանգեցնում եւ այլն։ Ուստի ակնհայտ է այս մարդու խոսքերին ոչ մի խոսքի չպետք է հավատալ, ոչ մի խոսքի չպետք է վստահել։ 3 տարի նախապել 44 օր ակնհայտ ստեց, այդ թվում նաև օրենքով արգելելով ճշմարտությունը բարձրաձայնել։ Հետ պատերազմյան շրջանում նոյեմբերի 9-ից հետո շարունակաբար ստել, կեղծել ու երկիրը տարել է այսպիսի ծանր հետևանքների վիճակի։ Հետևաբար նրա ցանկացած նախաձեռնություն, ցանկություն կամ նրան սպասարկող իմ քայլական այն падգամավորների ձգտումները, որոնք որ ամեն գնով փորձ է արվում փաթեթավորել այսպես գեղեցիկ իրավական ձևակերպումների մեջ, բոլորի տակ դու տեսեք միայն քաղաքական նպատակահարմարությունը, միայն սեփական տեսակետներին հակադրվող ընդդիմախոսներին ճնշելը, բռնաճնշումների ենթարկելը։ Սա դրա վառ օրինակներից մեկն է։ Ինչպես որ բազմաթիվ այլ նախաձեռնություններ, այդ թվում նաև առաջին հայացքից ընտրական օրենսգիր կոչվող փաստաթղթի փոփոխության վերաբերյալ իբր դրական փոփոխությունները, որ առաջարկվում են։ Այս ամենը ունի կոնկրետ մեկ նպատակ՝ լեգիտիմացնել դավաճանի գործողությունը, լեգիտիմացնել հանցավոր խմբակի արարքները եւ որ ամենավատն է փորձել խուսափել հետագա պատասխանատվությունից, բայց նորից եմ ուզում կրկնել, դա իրենց չի հաջողվելու։ Պարոն նաև անդրադառնալով այսօրվա ակցիային, նշեցիք, որ այստեղ եք նաև փորձել զրուցել պատգամավորների հետ ստեղծված իրավիճակի շուրջ, բայց վերջին հանդիպումների ընթացքում ցուցարները նրանց գրահավաքներ շպրտեցին, հետո ինչ-որ դատավություններ տեղի ունեցան։ Սա մեթոդ չէ, արդեն պատգամավորները կուզենան հանդիպել ընդդիմության հետ եւ փորձել քննարկել։ Ես կարծում եմ, որ եթե իրենք ստանալով մանդատներ եւ համանadrությամբ լինելով ժողովրդի ներկայացուցիչներ, չպետք է խուսափեն ժողովրդի հետ հանդիպելուց։
Այ հիմա իրանք ամենայն հավանականությամբ կամ իրենց մի մասը ուղիղ եթերով հետևում են։ Հիմա կարող են այստեղ գալ եւ քննարկում ծավալել։ Ես վստահ եմ, որ այստեղ ժողովրդից որևէ մեկը բռնության գործ կամ սպառնալիք չի հնչեցնի կամ չի իրականացնի, որովհետեւ մենք խոսում ենք առարկայական կոնկրետ փաստերի մասին, բայց եթե իրենց դնում են այնպիսի մի վիճակի մեջ, որտեղ որ կամ իրենք են հրահրում, կամ ստեղծում են սադրանքի միջավայր, բնականաբար նաև այդպիսի արարքներ են լինում։ Դա ընդունելի բան չէ, բայց մյուս կողմից ով է դիմացինը։ Եթե դիմացինը տար համարում է քեզ, վիրավորում է քեզ, վիրավորել է մի ողջ ազգի, մի ողջ ժողովրդի, ողջ պետականության ու շարունակում է պահպանել իր կեցվածքը, այդ մարդկանց նկատմամբ պետք է իրականացվի նաև բացատրական կոշտ աշխատանքներ։ Պարոն Մինասյան, դատական համակարգում այս ամբողջ գործընթացը հետևանք չէ ընկալի, երբ հայտարարվեց շրջափակել դատարանի մուտքը եւ դրան չհաջորդեց իրավական որևէ։ Անշուշտ, եթե մենք հիշում ենք Սահմանադրական կարգի տապալման փորձերը գործող քաղաքական իշխանության կողմից 2.5 տարի առաջվանից սկսած անընդհատ բնույթ են կրում, անընդհատ։ Եվ ամեն անգամ մենք ականատես ենք լինում իրավապահ համակարգի, այդ թվում նաև դատախազության, հատուկ քննչական ծառայության եւ քննչական կոմիտեի բացահայտ անգործության։ Եվ երբ որ դատախազությունը, որ ուղղակի պարտականությունն հարուցել կամ հանձնարարել հարուցել քրեական գործեր եւ անտարբերությանը մատնում այդպիսի դեպքերը, հետևանքները լինում են նաեւ շատ ավելի դաժան ու դառն։ Աստված մի արասցե, սպասվում է շատ ավելի ծանր հետևանքներ։ Եվ այդ բոլորի պատասխանատվությունը հենց այն իրավապահ մարմինների անգործության վրա է, որոնք որ աշկ են փակել հետևողականորեն ապօրինությունների։ Կամ վերցնեք ամենավերջին թարմ դեպքերը, հա, երբ որ ակնհայտորեն հարձակում է կազմակերպում դատավորի վրա, ընդ որում ոչ ավելի ոչ պակաս ազգային անվտանգության ծառայության կողմից։ Ինչ իրավական հիմք։ Ով է դուք որ դատավորի նկատմամբ նրա անկախությունը խախտելու ուղղված քայլելու գործողություններ են անում եւ ոչ ավել ոչ պակաս, որովհետեւ իրականացնել է արդարադատություն վարչական դատական կարգով, հա, Օնիկ Գասպարյանի հարցը փորձել է ժամանակավոր լուծում տալ, ելնելով, ուզում եմ կրկնել, ելնելով հենց պետության անվտանգության եւ զինված ուժերի սահմանադրությամբ տրված լիազորությունները լիարժեք ապահովելու հրամայականից։ Այս ամենի համատեքստում տեսանք ինչեր են ձեռնարկում։ Դատավորի նկատմամբ սկսում են գործադրել բռնության սպառնալիքի գործեր։ Եվ եթե իրավապահ մարմինները, եթե նաև դատախազությունը առաջին հերթին գործ չի հարուցում եւ չի իրականացնում, դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ մենք գործ ունենք հանցավոր մի համագործակցության հետ, որը զավթել է պետությունը եւ շարունակաբար գործում է ավիրել բոլոր արժեքային համակարգերը, իրավականից սկսած բարոյականով ավարտված։ Եվ վերջին դեպքն բնականաբար տեսա կառավարության անդամի ձեր գործընկերոջ նկատմամբ ակնհայտ բռնության գործողությունը։ Մենք միջև այս պահը դեռևս հստակություն չունենք, չէ՞, ինչ է կատարվում։ Մի հատ հիշեք, նախկինում, երբ որ նման դեպք էր լինում, ինչպիսի աղմուկ աղաղակ է, միջազգային իրավապաշտպաններից սկսած տեղական իրավապաշտպաններով ավարտված էր, չասած լրագրողական հանրություն եւ այլն, ինչ մի աղմուկ էր բարձրացնում եւ ինչպիսի մի դատապարտման գործընթաց էր սկսվում։ Ես չեմ ասում, որ նախկինում լավ է։ Ես ասում եմ, որ եթե նախկինում առնվազն այսպիսի գործողությունները արժանացել են անարգանքի, ապա դրա կրկնակի եռակին գոնե հիմա պետք է լիներ, բայց մենք տեսնում ենք իրավապահ համակարգի անտարբերություն կամ այնքան դանդաղ շարժվելով գործողություն, որի տպավորությունը հետևյալն է եւ նաեւ ֆեյքային ֆեյսբուքյան հարձակումները, որին չի եղել, որ բռնությունը լավ է բան։ Դերեք քարոզենք տարածենք։ Եթե այդքան լավ բան է, ուրեմն ամեն մեկը պետք է իրենցից պատրաստ լինի այդպիսի բռնության ենթարկվելու։ Եվ ես չեմ կարծում, որ մեր ապագան բռնությամբ Հայաստանի կերտումն է։ Հակառակը, բռնությունը պետք է տեղ չունենա, բայց դրա առաջին վարկագիծը պետք է դրսևորի պետական իշխանություն ունեցող քաղաքական ուժը եւ պետական մարմինները։ Հակառակ դեպքում մենք ականատես ենք լինելու անարխիայի, հակառակ դեպքում մենք ականատես ենք լինելու ժողովրդի կողմից, առանձին մարդկանց կողմից ինքնադատաստանի եւ թող դրանից հետո էլ որևէ մեկի առաջ գլուխ չխոնարեն կամ չփորձեն չկմեղանալ, թե իրավական պետություն ենք մենք ինչու է բռնություն գործադրում։ Եվ падգամավորներն էլ թող
Եվ պատգամավորներն էլ թող գիտակցեն, որ իրենք ժողովրդի ներկայացուցչական մանդատը ստացել են ներկայացնելու ժողովուրդը, պետությունը, պետականությունը, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանի եւ դավաճանական խմբակի շահը։